Body Luisa, սկսում եմ մեր քաղաքի Իսահակյան փողոցից, այն որ այս փողոցում էսել երկրորդ անգամ եմ ելնում, ստեղ ոչ մի անգամ չեմ եղել, ուրեմն ինքը անտառի տակի հատվածում գտնվող փողոցա, վերջը, Ալեքսի պատճառով, դասարանի ծնողներով, շփում եւ այլն, ես մասում եմ գտնվում, այսենց, այն մյուս կողմից արդեն քաղաքի վերջի մասն է, այս մյուս կողմն էլ մի խոսքով Իսահակյան փողոցն է, Ալեքսին դպրոց եմ տարել, ուրիշ պլաններ ունեի, հեն էլ պլաններս լրիվ ուրիշ ուղությունով գնացին, որովհետև հյուր է կաստեղ, հիմա էլ որոշեցի նկարահանեմ, ձեզ ծանոթացնեմ նաև մեր քաղաքի Իսահակյան փողոցի հետ, մի խոսքով. Ինչպես տեսնում եք, եղանակը շատ լավն է, հեչ չես ասի, որ ձմեռվա օր է, առաջանամ, կես ժամ ժամանակ ունեմ, որ զանգը խփի, այսօր Ալեքսը 4:10-ի, այսօր առաջի սուրճս ես փողոցում խմեցի, կես կատակ, կես լուրջ, բայց թե ոնց կա, ըտենց էլ կա, արդեն գիտեք, որ ասում եմ, այն ինչ որ կա, հատվածում, փողոցում, այս մասում սուրցեփական տներ են, նորակառույց տներ են, այդքան էլ հին չեն, մի խոսքով, օրը լավն է, ես էլ քայլեմ, դե քանի որ քայլում եմ, քայլեմ ձեր հետ միասին, ստեղ ինչ որ տուն են, նայամ, բավականին էլ երկար փողոցա, ինձ հասկացա, այ ենքան է եկել եմ, հիմա առաջանամ, պիտի Գամալեայի մոտ դուրս գամ, կամ էլ նստեի փողոցով դուրս գամ, այսա կհասկանում, այդ նորից մեր պանցք, մեր քաղաքում ես տարածքին Լեսխոզի տարածքին ասում, անտառային տնտեսության տարածքն է, ուղղակի դեռ չեմ կողմնորոշվում, ոնց դուսկան, որ ճիստ լինի, այսա կհասկանանք իրար հետ,
քանի տարի ապրեմ այս քաղաքում ու այս կողմերում ես էլ երկրորդ անգամ եմ։ Այս կողմով գնում ես դեպի Հանգստյան տուն, որտեղ մենք գնացել ենք լողի Ալեքսիս հետ։ Երկար փողոցա, Նժդեհի փողոցնա։ Հիմա սենտիչն եմ, գնամ արդեն քաղաք։ Լավ ասի չէ, քաղաքի մեջ քաղաք։ Դե բայց թե որը կա բավականաչափ երկար փողոցը մինչև անտառ, մի խոսքով իջնեմ, գնամ դպրոց մի անգամից, այսօր Ալեքսը 4-10 ունի, հետո էլի կասեմ ինչ եմ անելու։ Ես իջնելու պահը, ստենայեք սիրուն ծառին դուրս եկավ, փողոցը դեռ շատ երկար է, այստեղ հավեր տեսով ու կարոտեցի իմ հավերին, ստենայեք, փաստորեն զգում եմ, որ կենդանասեր եմ, մանավան ցեփական տան մեջ անհրաժեշտ է ես կասեի հավտարելը, եթե անկեղծ փոշմանեցի, որ վաճառեցի, այդ մի տեղը պետքա ամուսնուս դեմ գնայի, մի խոսքով ժողովուրդս, բոլորի դռներ եմ լվացք, դե նոր տարի ա չէ, նոր տարվա ու բորկատոչված եմ, այն ցիրում պարիսպա, գույնը գրավիչ էր, դուրս եկավ, բայց ոչ բնակելի, այս առաջանանք դեպի ներքև, ժողովուրդ ուղիղ 10 րոպե ու ավել ես քայլում եմ, այն էլ արագ քայլով, քանի որ արդեն ժամը 12-ն է, ունեմ 15 րոպե ժամանակ, որ հասնեմ դպրոց, ու ես գիտեք ես պահին որտեղ եմ գտնվում, մեր քաղաքի ինձ արդեն ծանոթ այս հատվածում, մեն որ գալիս եմ համ Շիլակի, համ պետք դեպքում մի երկու բան գնելու, մի խոսքով այս տարածքում, ուրեմն ինքեր
Հնարքիտուն է կադպրոս, հիմա էլ հետ ենք գնում Ալեքսի պարապունքի, Ալեքսան բարդուս չես ասիրելի, բարդուս չասիրելի, բարշատանք է, հետո հանգիս կսիրեց է. Մի պարապունքը վերջացրել ենք, ընթացքում ձմեր պապիկը ինձ զանգել էր Ալեքսից հարցրել։ Մամա, գնացին գիրք առնելու, գնում են գիրք առնելու, ինձ ձմեր պապիկը հարցրեց, ասավ Ալեքսը խելոքա, ասավ ես տեսել եմ, որ ինքը խելոք իրապարապունքներ նանում է։ Հիմա գնում ենք կարոտից գիրք առնելու։ Տես էլ ավոնց է սի բլինչիկ տխել, բաղ։ Ասմայել ինչ լավ եղեցիք բլինչիկներ էր տխել, համով էր, ասեցի շատ մեր պատի։ Մամա, հիմա գնում ենք կարոտից գիրք առնելու։ Հիմա գնանք նկարչական, հետո էլ խանութից գիրք առնելու։ Համաձայն ես, սյո։ Ես արյով։ Իհար, ինքն առել ամի հապ։ Ինք աղեր խանութում։ Ասավ, չգիտեմ խանութըմ թողամ, թե բերեմ տամ ձեզ։ Չյախ, հիմա գնացին մտնում խանութի տարել։ Ասավ, Երևանի խանութի տարել։ Չյան, ես արյում թի տարել, որի գնում խո� Այս արի խանութ եմ, որի կողոցանք մենք հետո կմարդուգնանք ուղջ եմ։ Այն խանութ եմ, այն դղկո։ Այն դղկո մամա։ Այն արի գնենք կիսա, որ եմ դա գորակ էր ասել, հա։ Ինքը ծույց ա Նամակով ուղարկ է լա, որ կեզ ասեմ հավանում ես ալեք տես արնի, բա, ես ասում գնանք ինտերնետը միացնեք, ու նայեն։ Սյաչ իս մատեր էր ես ու մեր պա։ Նամակով ուղարկ է ասել ապես ալեք սը հավանում ես սկրիս, որից ալեք։ Ես ավոր մեկ եր ձանգիկը հարցում ես, հերախոսը կեզ կտամ։ Համոզ ես։ Հայ այլ մեզ ու ալեկ։ Չէ, այդ ես մեզ պետ չյար։ Դա։ Չէ, արի միատ ուտենք կանում։ Սա ինչ նա, հեն ասա վաղովը, կեր թկրնիս։ Նա, լարի մտեք կարում։ Ինչ կարեք ամիս։ Երաք է դուզման կարտը ջերիկը։ Մի գողանք ես որ։ Չի չանք է։ Դու ինչ էլ օգնեք է։ Սասի։ Ձերը սկրնի մեկ հեն ատուկա, ձերը սկրնի մեկ հեն ատուկա, ձերը սկրնի մեկ հեն ատուկա, ձ Ալեքսին նկարչական, այդ հենչ կամի առավ, նկարչական թողալուց հետա, գնամ մամա ես մոտ, ինքը չուզեց, ես անգամ ես մնամ,
Դե ես էլ քանթե մենակ նստեմ, ասի գնամ մամայիս մոտ, մի այլ կարգի քամի եղանակը փոխվեց մի խոսքով։ Ուրեմն ժամն արդեն 3-ը կողմա, ես շատ գործերից հետո ուրեմն վերջապես հասանք տուն, այսօր օրը չափից շատ-շատ էր ծանրաբեռնված, որովհետև անընդհատ պարապունք, անընդհատ ստեղ, անընդհատ ընդեղ, ու հիմա վերջապես ուզում եմ ձեր հետ սրճեմ, միասին սուրճ խմենք ու ես որոշեցի մի քիչ սենց հավաքեմ, որովհետև ճիշտ արեցի կմահացությունը ուզեց հակատալ են, այստեղ խոհանոցում մի քիչ հանգարով հանգամանքա, այնքան նավոր տեղեխուխացից չես ուզում դուրս գաս, այստեղ արդեն սուրճս վերջացել է, դեռ տոպրակում մի քիչ էլ ունեի դցնել, մինչև խառնուրդ կգնամ։ Բավականին հագեցած սուխարը օր ունեցա, որ ասում եմ քաղաքի կեսից շատը քայլել եմ այսօր, իրականում դա հենց այդպես է, այն որ ծնվել եմ այս քաղաքում, բայց այդ կողմերով չեմ քայլել, այսօր էտա քայլեցի առիթեղա, բաց ծառերը գնացինք, անմարդն օգտակար եղան, համեր ես ինձ լավ եմ զգում, որ կարողանում եմ թեկուզ մի հատ պուճուրիկ բան, բայց մարդու համար օգտակար գործանելը իմ համար ամենալավ բանն է այս կյանքը, սիրում եմ օգտակար լինելը, սիրում եմ, որ ինձ էլ են օգնում, շատ եմ սիրում։ Կարելի ասած տանգով չունեի շատ, որովհետև իրիկում է ինչ կար չկար, արել էի, հավաքել էի, մաքսել էի, ու այսօր փաստորեն
ստացվեց այնպես, որ անընդհատ դրսում էի առավոտվա ժամը 10-ից ես դրսում էի ու հիմա արդեն եպեց զենա ձեր հետ նստեմ, սրճեմ ծանվեմ երեկոյանին գործերով արդեն ինձ թվումա ես էլ գիտեմ, դուք էլ գիտեք մամա կտա, Ալեքսին կտանի, ես չեմ էլ նեղվում, թող գնա, որովհետև իրանք, իրար շատ շատ են սիրում. Մամա, շարբիկը չվերցնելու, որ էլ չասես, Ալեքս. Շարբիկը չվերցնելու. Էլ չասես. Չվերցնելու. Հասկացա. Մի հատ, ու էլ չվերցնես։ Ուրեմն, օրվա կեսը այնքան լավն էր, այն մյուս կեսը արդեն դեպի երեկո տալորին ակցերից հրտեց այս պահին։ Համ բաքսին եմ վառել, համ վառարանս, որովհետև ցուրտ տա շատ։ Իմ այբուխն ձորն եմ բերել վառանին, տեստեղ է գործերից մնացել է նրբաբլիկների միջուկը պատրաստեմ, տեսեք մեր նրբաբլիկները, այն որ իթյալական են, այն որ փափուկ, չճաքող, ընդիր, պոլակական առումով նրբաբլիկներ են։ Երեկոյան կողմ էլ խնձոր ենք ուտելը, հիմա հնդկացա վարը կեպին, Ալեքս է շատ սիրումը, հա ջան, հա, հա, երեկ բաժանորդներից մի լավ աղջիկ, այդ գմեր պապի վիդյո էր ուղարկել, են որ սահնակ նստած գալիսա, Ալեքսին ծից եմ տանիս, ասմ եմ տես արդեն գալիսա, ու ինքը դրանից ոգևորվել է մի այլ կարգի, հետաքրքիր է շատ, այսօր վերջապես արդեն հանգստի ժաման, են որ մեկ-մեկ առնեմ, որ սկմ ես, որ էլ արդեն ի վիճակի չես ավել ինչ-որ բան անելու, որովհետև չափի չատ-չատ եմ այսօր քայլել, շատ-շատ, անընդհատ արագի մեջ, անընդհատ գնացել եկել, նորից գնացել, նորից եկել, հետո Ալեքսին տարել նկարչական, հետո գնացի մամայիս մոտ, դե որ այդքան չսպասեմ, ինքը չուզեց, ես այսօր իր կողքին նստեմ, ես էլ չնստեցի ոչինչ, լավ էր այդ կոնի տակը, տակդիրը,
երեկ ու նշարքել էի, այսօր ընդհանրապես չէի հասցնելու, ու ինչ ամոթ կներ, գնայինք ասեի, ես մեկ չունենք, այն որ հասարակ բանա, այն որ կորոնք սարքենք, մի խոսքով։ Աշխատանքը չբերես տուն, Ալեքսը, ես ասում եմ բաուր, ավերջապես քու կոմ եղևնին բեր, այն էլ ցուցահանդես պետք է առնի, ամեն երեխա իր աշխատանքը ցույց է տալու, տեսնենք։ Հիմա այս հանգիստ սուրճս խմեմ, հետո Ալեքսը որ գնա մամայի մոտ արդեն, երևի թե կսկսեմ մի սաղալ լցոնել նրբաբլիթները, առավոտվա հարմար նախաճաշ կարա առնի։ Ալեքս, այդ ինչ ես անում։ Հա, մի խոսքով, ես որ էլ ունեցա այսպիսի օր, հա, իդեպ կոմենտներում տեսա, որ շատ էին գրել, այն հայլերը խոհանոցում չեն խանգարում, եթե անգեղ խանգարում են, բա ինչ են անում, ինձ որ մնար ես նախամուտքում կկախեի, ուղակի Ալեքսը որ ուզեց, ինչ ասեմ, ինչ կարացա երեխու խատրից լնեմ, դրա համար էլ կախեցի, բայց մտածում էի ոնց հավաքեմ, տենց էլի նորմալը, հետո դիտավորյալ ես տարի շուտ զարդարեցի, որովհետև ամանորին երևակայ մենք ստեղ չենք կլնել ու դեռ չգիտեմ։ Տեսնենք ոնց կստացվի։ Այստեղ ուրել գնանք, որտեղ էլ լնենք, բնականաբար ձեզ ասելու ենք ու ձեր հետ ենք գնալու, աշխատանքի բնույթն են ձև յավոր, արդեն տենց հաստակվել։ Մա, հաճում, արդույի դեր միշարվիկը չի վերցնի, աթույս վրա դրել եմ հաստատ, չէ վերցնելու այլ ասնատ։ Վարի ինձ ասա նկարչականը մինչ արիք։ Նկարչականում ներկով ներկեցինք ձմե մարդը։ Ձմե մարդը։ Հա, բայց Արտուրիկը շարվիկը չի վերցնել։ Էլ ինչ արեցիք, են կոնը եղևնին, ինչ արեք։ Եղևնին նկարեցինք։ Բա այն բանը կպցրիք, տոնացարը։ Հա, կպցրիք, հա, բայց Արտուրը շարվիկը չի վերցնելու։ Չի վերցնք։ Իսկ Արտուրիկը չի կարու, չէ մեր, դու որ ձերիցը չի վերցնի։ Հա, չէ, չի վերցնի։ Իմնա, չէ։ Չէ, քունը չի, բայց չի վերցնի, այդ մերը չի։ Իմնա, բանը։ Չգիտեմ։ Բանը։ Կիմանա, կիմանա։ Իմնա, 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 իմնա։ Հարցում է, կիմանա։ Ու տեսա նոր ձմեր պապիկը գալիս էր։ Հա։ Ասելոք մնա, որ քունը վերները բերի։ Բայց ու՞մ շարբիկնա։ Լեն պապային էլ ասել, որ պետք է բերի գրքերը։ Փիսոյո։ Հա, փես։ Ինչ։ Հա, վեր, բայց Արտուրինը չի է։ Բանը մերնա։ Բանը մերնա։ Բանը մերնա։
Բանում ես նա։ Մի խոսքով։ Ցուցի փոփեք։ Չէ, ինչի՞ տա, պետք է փոփեք։ Բայց շով եկել նա է, կարնից աթալի վրա մնա վերջ։ Չի լինի, էլ չասես։ Ինչի՞։ Ասում եմ, էլ չասես։ Ես չի մնա։ Լավ, ատուլը կգա մեր տուն կվերցնի, որ չվերցնեմ է։ Այսենց խառնենք մենք եսօր։ Մի խոսքով տեսախցի կսանջատ եմ, ձեզ ասեմ բարի գիշեր, լավ եղեք, առողջ եղեք, կհանդիպենք վաղն առավոտյան։